Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք եւ վերջին շրջանի իրադարձությունների համատեքստում հասկանալիորեն կորոնավիրուսի թեման մի փոքր յետին պլան է մղվել, բայց ես այսօր շատ կարևոր եմ համարում մի արձանագրում անել։ Խնդիրն այն է, որ հունիսի 14-ից հետո առաջին անգամ մեր կորոնավիրուսի ակտիվ դեպքերը, այսինքն որ այս պահին ախտորոշված պոզիտիվ դրական ախտորոշմամբ եւ չբուժված, այսինքն բացասականի չանցած մարդկանց թիվը առաջին անգամ հունիսի 14-ից հետո 10,000-ից ցածր է, եւ սա շատ կարեւոր նորություն է։ Եվ հիմքեր կան, ես չեմ կարող հիմա վստահ պնդել, որովհետև այս ամեն ինչը կախված է նաև նրանից, ինչ հիմա կասեմ։ Հիմքեր կան պնդելու, որ մենք ոչ միայն մտել ենք կորոնավիրուսային ճգնաժամը հաղթահարելու փուլ, այլև աշնան հնարավոր երկրորդ ալիքի, համաշխարհային կանխատեսվող երկրորդ ալիքի նկատմամբ կարող ենք ավելի լավ դիմակայունություն ունենալ։ Եվ հիմա ինչի համար եմ եթեր մտել, ոչ թե ուղղակի սա արձանագրելու, շատ թե քիչ լավատեսական ես լուրը ձեզ հետ կիսելու համար, բայց ես նկատեցի, որ այս լուրերի ֆոնին շատ կրկին ակտիվացել է այն հակահակա համաճարակային PR արշավը, որտեղ տեսնում եմ, որ էլի հակադիմակային շարժումներ են սկսվում եւ այլն, եւ այդպես շարունակ։ Ես ուզում եմ մենք հստակ արձանագրենք, թե ինչն է պատճառը, որ մենք տեմպի առնվազն որոշակի անկում ունենք։ Պատճառը միանշանակ հակահամաճարակային միջոցառումների պահպանումն է, որի գագաթնակետը դիմակների կրումն է։ Ինչքան է սա տահաճա մեզ համար, ժողովուրդ ջան, բոլորիս համար է տահաճա, ես ինձ համար էլ է տահաճ, որ դիմակ եմ կրում, սկսած մեքենայից, վերջացրած մնացած տեղերով, խորհրդակցություններին եւ այլն, բայց ակնհայտ է, որ այս դինամիկան մենք ունենք միայն ու միայն, այսինքն չասեմ միայն, բայց հիմնականում դիմակի կրման որոշակի կարգ ու կանոն ունենալու պատճառով եւ շնորհիվ։ Եվ օրինակ մեկնաբանություններ կան, որ եղանակը, տակ եղանակը նույնպես դեր ունի, ենթադրաբար հնարավոր է դեր ունի, բայց մենք օրինակ հունիսի սկզբներին հետևում էինք, թե այն երկրներում, որտեղ այդ պահին բարձր ջերմաստիճան էր 35-40 եւ այլն, այնտեղ ծավալվում էր ալիքաձև, շատ մեծ տեմպերով ծավալվում էր։ Եվ ուզում եմ միանշանակ ասել, որ այս վիճակագրությունը մեզ ոչ թե պետք է թուլացնի, այլ ընդհակառակը մեզ պետք է քաջալերի, որպեսզի մենք հակահամաճարակային կանոնները ավելի լավ պահենք։ Հակառակ դեպքում մենք նորից հետ ենք գլորվելու հունիսյան իրավիճակի մեջ։ Եվ իմ կոչն է, խնդրանքն է ձեզ, որ խնդրում եմ տուրք չտաք այդ անպատասխանատու հայտարարությունների, որովհետև դիմակի կրումը մեր հակահամաճարակային այս բանի մեջ, պրոցեսի մեջ ունի անկյունաքարային նշանակություն։ Ես չեմ ասի, որ դա միակ գործոնն է, որը նպաստում է, որպեսզի մենք որոշակի կայունություն եւ տեմպի նվազում ունենանք, բայց անկյունաքարային նշանակություն ունի։ Եվ իմ կոչն է, որպեսզի մենք այս հարցում ավելի ու ավելի համախմբվենք, որպեսզի մեր նպատակը եւ խնդիրը ինչ է, որպեսզի աշնանը մենք լինենք ոչ միայն մեր չափանիշներով, այլև համաշխարհային առումով ավելի պատրաստ լինենք հնարավոր երկրորդ ալիքին։ Սա շատ կարևոր եւ սկզբունքային հարց է։ Խնդրում եմ ամենևին զգոնությունը մի թուլացրեք։ Մեր երկրում արդեն 700-ին մոտ մարդ է մահացել կորոնավիրուսից, սիրելի հայրենակիցներ, պատկերացնու՞մ եք այդ թիվը։ Եվ սա շատ սարսափելի վիճակագրություն է, եւ խնդրում եմ ձեզ, մի տուրք չտաք այդ բաներին, այդ հայտարարություններին։ Ուրեմն դիմակի կրումը կարևոր
դերա ունեցել էստեղ, կարևոր դերա բիզնեսը պետք է ասել, որ բավականին կարգապահ է։ Եվ ընդհանրապես մեր բոլորի գիտակցությունը, այն որ այդ մարդիկ, ովքեր մահացել են իրենց կյանքով, նաև մեր բոլորի զգոնությունը բարձրացրել են։ Բայց էլի իմ խնդիրը հետևյալն է, խնդրում եմ տուրք չտալ այդ անպատասխանատու հայտարարություններին։ Եթե դիմակի հետ կապված փոփոխություն լինի անելու, մենք առաջինը դա կշտապենք անել և հայտարարել։ Եվ մենք ուզում եմ վստահեցնել, որ մենք միշտ այս ընթացքում միշտ բոլոր հնարավոր թուլացումները կանոնների, որոնք այդ պահին հնարավոր են եղել, մենք դա արել ենք։ Եթե մենք դա չենք անում, ուրեմն դա այս պահին հնարավոր չի կամ խելամիտ չի, վստահություն չկա, որ դա ճիշտ քայլ է։ Եվ էլ եմ ասում, այս կարողությունը ոչ մի բան չի ասում, կարող օրինակ վաղը մյուս օրը նորից թվերը աճեն և դառնան շատ մեծ։ Այսօր էլ փոքր թիվ չի, օրական 451 դեպքը պատկերացնում եք, Ավստրալիայում 500 դեպքը եղել օրեկան, ճիշտ է այն բանից հետո, երբ նրանք հայտարել են, որ հաղթահարել են, էլի ամբողջական լոկդաուններ են սկսվել երկրում։ Այնպես որ եկեք այս անհարմարությունները մի քիչ երկար տանենք, բայց դուրս գալիս այնպես դուրս գանք, որ իսկապես դուրս գանք և ոչ թե իմիտացիա անենք։ Խնդրում եմ շարունակել խստորեն պահպանել հակահամաճարակային կանոնները, կրել դիմակ, պահպանել սոցիալական հեռավորություն, պարբերաբար ախտահանել ձեռքերը և մաքսիմալ զգոն լինել։ Եվ շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ հակահամաճարակային կանոնները պահպանելու համար։ Այսքանը, լավ եղեք, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ և խոնարհվում եմ բոլորիդ առաջ, առայժմ։